Արտաքին կապերի վարչության սկողական 121 ներկայացնել տեղեկատվություն Երևանի եւ Իլդ-Ֆրանսի շրջանային խորհրդի հետ համագործակցության շրջանակներում իրականացվող ծրագրերի մասին։ Պարոն քաղաքապետ, զեկուցեմ, որ հաշվետու ժամանակահատվածում, այսինքն փետրվարից ի վեր, շարունակվել է Իլդ-Ֆրանս շրջանի եւ Ֆրանսիայի զարգացման գործակալության հետ փորձագիտական եւ մեթոդական տեխնիկական աջակցության ծրագրի շրջանակներում աշխատանքները ըստ նախանշված ուղղությունների, հիմնական ուղղությունների 3-ն են. Թափոնների կառավարում, երթևեկության կազմակերպում եւ ուրբանիզմ կամ քաղաքաշինական բլոկ։ Փետրվարից 3 փորձագիտական խումբ է այցելել Երևան, մայիսի վերջին Երևան ժամանեց Իլդ-Ֆրանսի շրջանային խորհրդի նախագահի հատուկ պատվիրակի գլխավորության պատվիրակությունը։ Մեր հիմնական գործընկերներ IFD-ի, Ֆրանսիական զարգացման գործակալության եւ Փարիզի տարածաշրջանի ինստիտուտի փորձագետների մասնակցությամբ ծրագրի շրջանակներում մայիսի 29-ին բնապահպանության վարչության եւ կանաչապատում շրջակա միջավայրի պահպանության ՀԱԿ-ի անմիջական կազմակերպումը Երևանում անցկացվեց թափոնների կառավարման թեմայով մասնագիտական համաժողովը, իսկ մայիսի 30-ին տեղ ունեցավ ընդայնված քննարկում ըստ բոլոր ուղղությունների պատասխանատուների ֆրանսիական կողմի եւ Երևանի քաղաքապետարանի կատարված աշխատանքների ամփոփումը եւ ամենակարևորը կոնկրետացվեցին այն ուղղությունները, որոնք առավել արդիական են եւ սինխրոն մեր ծրագրերի հետ։ Քաղաքաշինական բլոկում հիմնական ուշադրությունը որոշվեց դարձնել եւ կենտրոնանալ քաղաքաշինության ոլորտի թվայնացման աշխատանքներին։ Պայմանավորվեց, որ Իլդ-Ֆրանսը սեպտեմբերին կսկսի ինտենսիվ աշխատանքները աջակցելու համար Երևանի կառավարման տեխնոլոգիաների կենտրոնին GIS կամ գեոտեղեկատվական համակարգի ոլորտում վերապատրաստման ծրագրերը իրականացնելու եւ մեր մասնագետներին վերապատրաստելու հարցում։ Նաեւ ընթացիկ աջակցությունը կառավարման տեխնոլոգիաների կենտրոնին եւ պայմանավորվեց, որ հենց նեղ GIS փորձագետի մասնագետ ուղարկվի Երևան սեպտեմբերին։ Թափոնների կառավարման ոլորտում ընթացքում է կանաչապատման եւ շրջակա միջավայրի պահպանության ՀՀԿ-ի հետ փորձագիտական եւ մեթոդական մշտական աշխատանքները, իսկ բնապահպանության վարչության կողմից արդեն կոնկրետ խնդիր է դրվել մեր Իլդ-Ֆրանսի գործընկերներին, որպեսզի մշակվի առավել հստակ ճանապարհային քարտեզ թափոնների կառավարման ոլորտի հետ կապված։ Տրանսպորտի բնագավառում ընթացիկ աշխատանքները շարունակվում են։ Իլդ-Ֆրանսից ստացվել է ավտոբուսային առանձնացված կտերի ներդրման նպատակահարմարության վերաբերյալ վերլուծությունը եւ մայիսին տրանսպորտի վարչության պետը ընթացիկ աշխատանքային այց ունեցավ Իլդ-Ֆրանս շրջանային խորհուրդ։ Այստեղ կարևոր եմ համարում նշել, պարոն քաղաքապետ, որ ձեր եւ Իլդ-Ֆրանսի շրջանային խորհրդի նախագահի հետ մայիսին կայացած պաշտոնական հանդիպման ընթացքում կարևորվեց ծրագրի շարունակությունը։ Իհարկե, կարևոր փորձագիտական, մեթոդական աշխատանքին զուգահեռ ձեր կողմից խնդիր դրվեց, որ հետագա մեր աշխատանքները նաև հաջորդ տարիների ծրագիրը կառուցվի առավել խոշոր ծրագրերի շրջանակներում։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալ, պարոն Գևորգյան, իրականում շատ ծավալուն աշխատանք է արվել Իլդ-Ֆրանսի գործընկերների հետ համատեղ եւ կարծում եմ այդ աշխատանքի արդյունքները մենք արդեն այս տարվանից պետք է որոշ ուղղություններով սկսենք իրականացնել եւ մասնավորապես ավտոբուսային գծերի մասին խոսվեց առանձնացված պարոն Հարությունյանից պետք է խնդրեմ մի քիչ բացեք թե ինչ է առաջարկվում եւ ինչ է քննարկվել։ Մենք էլ ենք ունեցել քննարկումներ եւ ոնց որ թե մեր քննարկումները եւ Իլդ-Ֆրանսի փորձագետների կողմից առաջարկվող ճանապարհային քարտեզը բավականին իրար մոտ են։ Խնդրեմ։ Պարոն քաղաքապետ, հայտնում եմ ձեզ, որ Իլդ-Ֆրանսի գործընկերների հետ համատեղ իրականացվել են Երևան քաղաքի հասարակական տրանսպորտի երթուղային ցանցի մանրամասն վերլուծություններ, որի արդյունքում ուսումնասիրվել է WIG ընկերության կողմից ներկայացված եւ ընդունված նոր երթուղային ցանցի վերջնական տարբերակը։ Նշված երթուղային ցանցով առաջարկվող նոր երթուղիների մասով ներկայացվել են որոշ առաջարկներ երթուղային ցանցի արդյունավետության բարձրացման համար։ Միաժամանակ ուսումնասիրվել եւ վերլուծվել են Երևան քաղաքի ճանապարհային ցանցը եւ մշակվել են կարճաժամկետ եւ երկարաժամկետ գործողությունների ծրագրեր հասարակական տրանսպորտի առանձնացված գծերի ամբողջական երթուղիների ներդրման մասով։ Իլդ-Ֆրանսի գործընկերները նաև ներկայացրել են վերլուծություն հասարակական տրանսպորտի առանձնացված գծերի ներդրման կամ դրանց չներդրման հետևանքով հնարավոր ռիսկերի, օգուտների, հետևանքների եւ ազդեցությունների հետ կապված։ Ձեր թույլտվությամբ հակերջ ներկայացնեմ նշված վերլուծությունը։ Խնդրեմ։
տարբերակա ոչինչ չանել առանձնացված գծերի մասով։ Սա ինչ կբերի։ Կբերի ոչ մի պատասխանատվություն այդ մասով, ոչ մի գործողություն և ոչ մի խնդիր։ Ինչ բացասական ազդեցություն կունենա։ Այդ ոչ մի խնդիրը շատ տենց ոչ մի անշանակ բան է, պարոն Հարությունյան։ Հաշվի առնելով այս տարիների ընթացքում աճող ավտոմեքենաների քանակի իներցիան։ Իրանց մեկնաբանությունն այն է, պատասխանատվության մասով ոչ մի խնդիր։ Հա, մեզ համար։ Մեզ համար ոչ մի խնդիր։ Հա, որ դե առհասարակ որ ոչ մի բան չես անում, այդպես է։ Խոսալու տեղ չկա, խնդրեմ։ Բացասական ազդեցությունների տրանսպորտի վիճակը ավելի է վատանալու։ Հասարակական տրանսպորտի աշխատանքը դանդաղելու է կամ նույնիսկ երբեմն կանգնելու է, քանի որ ճանապարհների ծանրաբեռնվածությունը գնալով մեծանում է։ Հասարակական տրանսպորտը չի կարող վերածվել այլ ընտրանքի անձնական մեքենաների համար, անգամ քաղաքի կենտրոն ուղևորվելու համար։ Հասարակական տրանսպորտից օգտվելու են միայն սահմանափակ թվով մարդիկ, որոնց թիվը ժամանակի ընթացքում չի ավելանալու։ Հասարակական տրանսպորտի տնտեսական շահատարբերությունը ցածր է։ Ավելին, ծախսերը գերազանցում են եկամուտները և միջնաժամկետ հեռանկարում ցանցը մեծ գործառնական դժվարություններ է ունենալու, ինչը դժվարացնելու է մաշված շարժակազմի փոխարինումը։ Որպես երկրորդ տարբերակ առաջարկում են հասարակական տրանսպորտի առանձնացված գծերի ներդնումը զուտ գծանշմամբ, ճանապարհային երթևեկության փոփոխմամբ, երթևեկության կազմակերպման փոփոխման։ Որպես օգուտներ նշել են, երկարաժամկետ հեռանկարում ճանապարհային երթևեկությունը հեշտանալու է, ապահովելով ավելի ցածր երթևեկության հոսքեր։ Ապահովելու է կարճաժամկետ օգուտներ նվազագույն ծախսերով, քանի որ զուտ գծանշման փոփոխությունը իրականացվում։ Լուծումը կարող է մշակվել առանձնացված գծերի ցանցի հետագա ընդլայնման համար, այսինքն ընդլայնումն էլ հեշտ լինել։ Որպես բացասական ազդեցություն և ռիսկեր նշեմ, որ կարճաժամկետ կտրվածքով ճանապարհային երթևեկությունը դժվարանելու է։ Առավելություն ստանալու են միայն հասարակական տրանսպորտից օգտվողները, փողոցները մնալու են այնպիսին, ինչպիսին կան։ Անհրաժեշտության դեպքում հեշտ է վերադառնալ նախկին իրավիճակի։ Եվ որպես երրորդ տարբերակ առաջարկում են հասարակական տրանսպորտի առանձնացված գծերի ներդրում փողոցների նորացման հետ կապված շինարարական միջամտություններով։ Որպես օգուտներ նշեմ, երկարաժամկետ հեռանկարում ճանապարհային երթևեկությունը հեշտանալու է, ապահովելով ավելի ցածր երթևեկության հոսքեր։ Նախագիծը հնարավորություն է տալիս վերափոխելու ամբողջ փողոցներն ու մայթերը հետիոտների, հեծանվորդների, ծառերի և ծաղիկների համար ավելի շատ հատվածներ սահմանելով։ Փոփոխությունը այնքան էլ հեշտ չէ հեռացնել, հեշտ չէ հետ վերադառնալ սկզբնական վիճակին։ Փոփոխությունները տեսանելի, հաճելի են լինելու բոլորի համար, այցելուների, ապրող քաղաքացիների և ոչ միայն տրանսպորտից օգտվողների համար։ Որպես բացասական ազդեցություն և ռիսկեր նշեմ, որ կարճաժամկետ հեռանկարում ճանապարհային երթևեկությունը դժվարանալու է, ավելի շատ ժամանակ և ավելի շատ գումար է պետք նախագիծը իրագործելու համար, կարող է իրականացվել սահմանափակ քանակությամբ տրանսպորտային առանձնացված գծերի համար։ Եվ որպես ամփոփում հայտնեմ, որ Իլ-դե-Ֆրանսի գործընկերները պատրաստ են աջակցել հասարակական տրանսպորտի առանձնացված գծերի մասով մանրամասն երթևեկության կազմակերպման սխեմաների մշակման համար ըստ ամբողջական երթուղիներում ներառված փողոցների։ Շնորհակալ եմ, պարոն Հարությունյան։ Ես իրականում սկզբում մտածում էի, որ որոշակիորեն պետք է հանրային քննարկման դրվի այս տարբերակները, բայց եթե շատ անկեղծ լինեմ, այնքան ակնհայտ է, որ փոփոխություններն անխուսափելի են, որ նույնիսկ դրա, այսպես ասած, հավելյալ հանրային քննարկման կարիքը չկա, այստեղ ճաշակի հարց չի, այստեղ անհրաժեշտության, ռեֆորմի անհրաժեշտության հարց է, և ես կարծում եմ, մենք պետք է շարժվենք փուլային, սկզբից երկրորդ տարբերակով, առաջին հերթին, այսպես ասած, ներկայնյութով առանձնացված գծերը ստանալու ճանապարհով համապատասխան կահավորմամբ, պետք է կրկին հասկանալ, կահավորումը նկատի ունեմ արդեն կամերաները, որոնք որ արձանագրում են խախտումները խախտողներին, և պետք է սկսել այն հիմնական երթուղիներից, որտեղ ամենամեծ ծանրաբեռնվածությունն է տրանսպորտային, և որտեղ որ կկարողանանք վերահսկողությունը հենց այս տարի իրականացնել։ Հաջորդ փուլով պետք է արդեն նաև գնանք շինարարական միջամտությունների, փողոցների առանձնացումը, այսպես ասած, բետոնացված կամ եզրաքարային տրամաբանությամբ, ինչպես արված է, օրինակ, նույն Փարիզում, և դրան ուղղակի այլընտրանք չունենք,
որովհետև եթե մենք տեսնում ենք ավտոմեքենաների քանակի աճի տենդենսը, մենք հասկանում ենք, որ ուղղակիորեն Երևան քաղաքը ինչ-որ մի օր կանգնելու է, եթե այս գործընթացում որևէ միջամտություն չլինի։ Այսինքն, այո, մենք ավտոմեքենաների համար կյանքը բարդացնում ենք, բայց այդ կյանքը ինքնըստինքյան է բարդանում, անկախ մեր գործողություններից։ Մենք հնարավորություն ենք ստեղծում ունենալ տրանսպորտ, հանրային տրանսպորտ, որը որ թույլ է տալու ավելի էֆեկտիվ, ավելի արագ տեղաշարժվել քաղաքով, եւ նաեւ մեր մեծագույն խնդիրն է դրա այդ մեկտեղ ավելացնել մեր շարժակազմերը, ինչը անում ենք։ Այս տարի 171 նոր ավտոբուս պետք է գնենք, 15 նոր տրոլեյբուս պետք է գնենք, եւ իհարկե 18 մետրանոց հաջորդիվ մեր ավտոբուսների գնումը նույնպես կարևոր է։ Հետևաբար ես առաջարկում եմ ծրագիրը համարենք ներկայացված, ես առաջարկում եմ միջոցառումների ծրագիր ներկայացնել, ինչպես ենք, որ փողոցներից ենք սկսում, որտեղ է արվելու գծանշումները, եւ պետքա ամբողջական տրամաբանություն լինի, այսինքն ուղղակի սենց մի փողոց չանենք։ Փորձարկումը արել ենք նախորդ տարի, այո, էֆեկտիվ է, վստահաբար հասարակական տրանսպորտը եւ հասարակական տրանսպորտով երթևեկող մարդկանց համար էականորեն կյանքը հեշտանում է, եւ շատերս պետք է սկսենք մտածել ավտոմեքենաներից հրաժարվելու մասին։ Եվ կարծում եմ, որ ուղղակի, քանի որ որևէ այլ ընտրանք քաղաքային տրանսպորտային ցանցի զարգացման տեսանկյունից որևէ մեկ այլ քաղաքում չենք տեսել, եւ հիմնականում ովքեր, որ այն քաղաքները, որոնք որ այս քայլերը չեն արել, շատ ավելի վատ հետևանքների առջև են կանգնած, եւ կարծում եմ, որ քանի դեռ շատ ուշ չէ, մենք պետք է այս տարվանից սկսենք իրականացնել ծրագիրը։ Շնորհակալ եմ, պարոն Հարությունյան, հետևապես այլ արձանագրենք որպես հանձնարարական փողոցների առանձնացված ավտոբուսային գծերի ցանկի ներկայացումը եւ հետագա աշխատանքների, այսպես ասած, բարբերաբար անդրադարձ հետագա աշխատանքներին։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։